Թուրք ու հունական սահմանին շարունակվում են փախստականների կուտակումները, չնայած այն հանգամանքին, որ նրանց թիվը հասնում է հազարների, Անկարայի և Բրյուսելի միջև բանակցությունները չեն կարողանում դուրս գալ փակուղուց։ Թուրքական կողմը ըստ Հունաստանի քանդում է երկու երկրների միջև կառուցված ցանկապատը, որպեսզի փախստականներն անցնեն դեպի Հունաստան, այսինքն Եվրամիության տարածք։ Հունական կողմն էլ ըստ Թուրքիայի կրակ է բացում ընդդեմ փախստականների։ Կողմերը հերքում են մեկը մյուսի մեղադրանքները, իսկ փախստականները հայտնվել են մի իրավիճակում, երբ չգիտեն, պիտի գնան առաջ, թե դեպի հետ։ Այս ընթացքում Թուրքիայի նախագահն այցեկատարում Բրյուսել, որտեղ դժվար կլիներ ասել, թե հարցերը միմյանց միջև լուծվում են։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի խոսքերով, ամեն ինչ պիտի լուծվի 2016 թվականին կնքված Եվրամիություն-Թուրքիա պայմանագրի համաձայն, որը ըստ նրա ունի որոշումները ուժի մեջ մտցնելու որոշ խնդիրներ։ Ըստ այդ պայմանագրի Եվրոպան Թուրքիային պիտի հատկացներ 6 միլիարդ դոլար և Թուրքերին տար դեպի Եվրամիություն ճամփորդելու հարցում արտոնություններ։ Դրանի պատասխան Թուրքիան չպիտի թույլ տար, որ փախստականներն իր տարածքից անցնեին դեպի Եվրամիություն։ Այժմ Թուրքիան բողոքում է, որ Եվրամիությունը չի կատարել իր ստանձնած պարտավորությունները։ Այդ պատճառով էլ հայտարարում է Թուրքիան, փախստականների առջև ինքը բացում է սահմանը դեպի Եվրոպա։ Եվրամիությունն էլ մեղադրում է Թուրքիային, որ այն չի կատարել վիզաները ազատականացնելու համար նախատեսված պայմանները, որոնցից գլխավորը մարդու իրավունքների պաշտպանությունն է։ Այս ընթացքում Էրդողանը շարունակում է հեռատորաբանությունը և սահմանին հայտնված հազարավոր փախստականների խղճուկ վիճակի մեղքը փորձում բարդել արևմուտքի վրա։ Մյուս ամենալուրջ խնդիրը կապված է նոր կորոնավիրուսի հետ։ Արդյոք փախստականների շրջանում չկան COVID-19 հիվանդությամբ տառապող մարդիկ։ Դա ճշտելու նպատակով է ՄԱԿ-ի փախստականների հարցերով հանձնաժողովը փախստականների ճամբար ուղարկում փորձագետների մի խումբ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։